Մայիսի 9-ին ամբողջ հայ ժողովուրդը տոնեց հաղթանակի օրը։ Իսկ 92-ի մայիսի 9-ը օք շոշափելի ու նյութեղեն հողեղեն հաղթանակի օրեր։ Շուշին հայոց զենքի հաղթանակի հիմնակարն էր։ Հայաստանի ու Արցախ աշխարհի հաղթական բանակն այսօր մեղմ ասած պարտադրում է իր հետ հաշվի նստել։ Իսկ ընդամենը 6 տարի առաջ շատ քչերն էին հավատում մեր բանակի կայացմանը։ 91 թվականի մայիս, բսկտված Հայաստան, հայաթափվող Արցախ, տխրահարճակ կալցո օպերացիա։ Մենք մոտեցել ենք ընդդուպ ոսկեպար գյուղին։ Հիմա ովքեր են այտեղ։ Ես թուրքական, հետո ես ադրբեջանական, ասկեպար գյուղն է, ասկեպար, որի մեջ մին ես մոմենտին կան բրոնե տրանսպորտերներ, տանկեր, որոնք խփում են մեր ուղղաթիռներին, եթե հանկարծ մոտիկ են գնում։ Չնայած նա գտնվում է հայկական տերիտորիա, բայց նրի կանտրոլիրուեցը վայսկավի ազրբեջանսկի խամոնով ի վնուտրենյու վայսկանի։ Համայացած է ոսկեպար գյուղը, կարծես թե կենթանի շունչ չկա մնացած այս գյուղում։ Ահա, ես մերոնք են, մերոնք են, մեր ուղղաթիռը վայրեջ կատարեց նոյեմբերյան շրջկենտրոնում, ժողովուրդն այսօր մի լուր է սպասում մայրաքաղաքից, մի բարի հույս։ Ստացված տվյալներով ոսկեպար գյուղում կան զոհեր եւ վիրավորներ։ Սկորի պոմոշներով կուղարկեք հիվանդներին եւ են դիակները։ 3 մեքենա գալի, 3 սկորի պոմոշա գալի։ Մեկնեմ կա 4։ Մեկնեց ես մոտա, եթե կարիքը կլի դրան էլ ուղարկեցեք։ Հենց որը տեղ հասան, Սաշի, հենց է տեղ հասան, մեզ հաղորդի, որ հասել են արդեն։ Հանրապետության գլխավոր դատախազի առաջին տեղակալ Միքայել Գրիգորյանը քիչ առաջ շրջանի դատախազի հետ վերադարձավ ոսկեպար գյուղի մոտիտ։ Ինչու է գնում ոսկեպար և ինչու այսքան շուտ վերադարձեք։ Երկար մնալու հնարավորություն չկար, քանի որ ոսկեպարը կարծեք թե ռազմաճակատային գոտի է, շրջափակված է խորհրդային զինվորների կողմից, եւ այնտեղ մուտք գործելու որևէ հնարավորություն չկա։ Ներքին գործերի նախարարի տեղակալ պարոն Քոչարյանը բանակցություններ վարեց, բայց դրանք արդյունք չտվեցին, որովհետեւ ամենաբարձր ատյանները արգելեցին այնտեղ մուտք գործել ընդհանուր միջև ֆիզիկական ոչնչացման սպառնալիքով։ Իսկ մեր մեկնման նպատակը տեղի իրադրությանը ծանոթանալն էր, հնարավորության սահմաններում տեղազնության մեր կատարելը, որոնք ինչպես նկատում եք, հնարավոր չդարձան։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության եւ ներքին գործերի հարցերի հանձնաժողովի հանձնարարությամբ նոյեմբերյան են ժամանել Գերագույն խորհրդի պատգամավորներ Սամվել Շահմուրադյանը եւ Յուրի Հարությունյանը։ Գիշերվա ժամը 3-ն է, մի 3 ժամ առաջ ենք այստեղ ժամանել, մոտեցանք ոսկեպար գյուղին, սակայն չկարողացանք մտնել գյուղ, որովհետև զորքը թույլ չտվեց, ընդ որում սպառնացին, որ գնդակոծեն մեր մեքենան, բայց գյուղում այժմ գտնվում 4 հոգուց բաղկացած պատգամավորական մի խումբ Ռուսաստանյան Ֆեդերացիայի Գերագույն խորհրդից, և մենք հույսով ենք, որ այդ խմբի ներկայությունը որոշապով կմեղմի իրավիճակը։ Արդեն մեղմել է, որովհետև զորքերը մի կողմ քաշեցին իրենց տանկերը, զրահամեքենաները, և փաստորեն հիմա այնպես է ստացվում, որ ռուսական դելեգացիան, Ռուսաստանի պատգամավորները մտան հայկական գյուղ, իսկ հայ պատգամավորները չկարողացան մտնել հայկական։ Ես համոզված եմ, որ լույսը բացվելուն պես դա մեզ կհաջողվի։ Նախ և առաջ մեզ մտահոգում է ոսկեպար գյուղի 1000 բնակիչներից այժմ գյուղում մնացած շուրջ 170 մեր հայրենակիցների ճակատագիրը։ Անպայման պետք է տեր կանգնենք գյուղին, այդ մարդկանց ճակատագրին, և պետք է թույլ չտանք, որպեսզի նրանցից
gone meki galkhits mi mazankni vorovetev arten 13 zoh ait gyugum unenk 9 nranzits militsionernern 4 khakhatsakan anzik batsi ait kan 9 militsionerner ishkanov mes haytni e patanden vertsvel zorki kogmits yev ayjam gtnum en Ghazakhi shorjanum aisut men kakanates yeghank hay zhogorti vokherim tshnamineri ais yeryaki Garbachov, Yazov, Pugov, Yeryaki, Katarat, Vocheragurtsutyan. Մենք այսօր նորից զգացինք, որ իսկապես մեր ազգի գոյատևման համար դեռ շատ գործ կա անելու. Պետք է ունենալ մեր բանակը, պետք է ունենալ սահմանային գոտանող որոշակի, գիտե կարելի ասել զորամիավորումներ. Համենայն դեպս մենք ապահովված ենք այսօր վադրությամբ, ոչ արտաքին թշնամուց, Եվ ոչ էլ մեր հարևաններից։ Այսօր մենք տեսանք սովետական փառապանց դեսանտայինների գրոհների արդյունքները։ Այն մարդիկ, այն զինվորները, որոնք իրենց կյանք այսօր տվել էին հանուն մեր պետության, հանուն մեր անկախության, իմ կարծիքով չպետք է մոռանալ դրանց, մենք ու ժամանակ դա պետք է դաս լինի մեզ, ապագայում ավելի կայունացնելու։ Եվ սխալների վրա գոնե սովորելու, որը հետագայում այսպիսի սխալներ մենք թույլ չտանք։ Մենք պետք է իմանանք, որ Գետաշենից հետո սա երկրորդ ցավալի դեպքն էր այս մի շաբաթվա ընթացքում, և նորից կրկնում եմ, պետք է այնպես անել, որ հետագայում այս չկրկնվի։ Դրանք մի քիչ անհամատեղելի օրինակներ են յուրի Գետաշենը և Ոսկեպարը։ Ոսկեպարը մեր հանրապետության անբաժան մասնիկն է։ Ոսկեպարին ոչինչ չի պատահի, շատ ավելի ծանր է իհարկե մեր հերոսական Գետաշենի և այլևս գոյություն չունեցող Մարտունաշենի հարցը։ Չգիտենք, թե մեզ ինչ է սպասում այդ գյուղերին, ինչ է սպասում վաղը, մյուսորը։ Ես նաև ուզում էի ավելացնել յուրի ասածը բանակի անհրաժեշտության մասին, այժմ այդ բանակը կարծես թե ստեղծվում է, ինքն իրեն ստեղծվում է, համենայն դեպս սա 90 թվականի հունվարը չէ, երասխավանի օրերը։ Կա կենտրոնացված ղեկավարություն, մենք ունենք հազարավոր ոսկի տղաներ, հերոս տղաներ, բայց որպեսզի այդ տղաները ստեղծեն բանակ, անհրաժեշտ է նաև կարգ ու կանոն, անհրաժեշտ է իսկական բանակային պատասխանատվություն, իսկական բանակային ղեկավարություն և իսկական բանակային հագեցվածություն։ Ունենք լավ մարդիկ, պետք է ամեն ինչ անել, որպեսզի այդ մարդկանցից ստեղծվի իսկական բանակը, ուրիշ ճանապարհ չկա, միայն մենք կարող ենք պաշտպանել մեր ժողովրդին և մեր հանրապետությունը, մեր հայրենիքը։ Չմոռանալով, թե ինչ ծանր գնով ձեռք բերվեց անկախությունը, արձանագրելով, որ հայն այլևս արցունքն աչքին վրիժառու ֆիդայի չէ, այնուամենայնիվ չպետք է ննջել հաղթանակի դափնիների վրա։ Մեր բանակը մեր մշտական հոգացության ու հոգատարության կարիքն է զգում, զորավիկ լինենք նրան։ Իսկ մեր հաղորդումն ավարտվեց, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ երկուշաբթի։